পার্থবিক কবিতা মেড হবি শুনছে হবি দুথত হবি ক্যাং কি সের সরতি বে পাউরেল জারেল জবি আল কেন আমপি জাল কেন আল জাখ কালু ছিল আল কেন থনা বারে ইম চচিকি ওসকি লুইস হগামারে দুবচিকি ভরি মুসলান জিস ফরা হবে দিয়ারা Իմ երազում, եւ այս գիշեր իմ երազում քեզ հետ մեկտեղ բարեցին։ Ձեր հոգիներ սուրբ սեղանում մեղրամոմ է շարեցին։ Ոսկի արտած ամպիծալեն, նուրբ ու բարակ քողջ արեցին։ Ինձի քեզի կարմիր կանաչ, սիրո շապիկ կարեցին։ Հողտով սեր, կապույտ երկինքներով կարմիր երկիներ գրնում։ Ուր ու հարավ հետ թախի ծուտոտ։ Հոգիս եկավ հողի պես սերս ծուտոտ։ Ոցի վարդեր ասաց, թե սիրելու եկայից, վարդ ու գրքում է բորել, սիրտը սրտում բորելաց, արև եսի պատրել, երազ երազ հանգրեց, հոգիս ասաց ու տուրել, ստամեր բացավում տրել, սրտի ծտի կանելով, հոգիս ասաց ու տուրել։ Աշում, ծարեր թփեր լեցուն միրգ, մառան տարան գիրգ ու իր, աշուն խնավ, սաղարդ սաղարդ զարսելով, ոսկի տերև դարսելով, աշուն խնավ, տարա պուպուկ փչելով, բայուն մայուն ճչելով, աշուն ծնավ։ Ճանապարհ, բարակ ուղի սողալով, ոտի տակին դողալով, ճամփի ծարի լուսել է, կյանքի ծառը շողալով, ինչնենց ետևոր ունի աշ ճանապարհ անունի, մարդու բույսի գազանի և թևողով թռչունի։ Ջերմեր պատեցիր, հողի շունչը փչելով, հոգի կյանքը կաթեցիր, եւ արևը դուրսին մարդնես մաղեցավ, եւ իմ հոգին հողուց շողով շարեցավ, իմ սրտի կիսեն ու ոցը, սիրո խոցը, որ արև ամպերի մեջ որպես կայծակ սարեցավ։ Աշուն կյանք, աչքի առաջ, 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 խորհրդավոր տերևներ, ունեն ընկած երաներ, եւ հենավոր սարի կողին, եւ մենավոր։ Լուրան տերուչ խուլան մրոշ, չորով խորով կերծ արել, ծրով խրով լեր քարել, եվ հենավոր սարի կողին, եվ մենավոր։ Անմարսը, քեզ սիրել գեհեն կորել ու կրակով հոգին փորել, քեզի սիրել դրախ կերթալ ու վարդերով քնանան։ Կարդացին 6-րդ դասանի սովորողները։